շրջանակում է, որ ձեր տեղակալրաֆիկ Մաշտաբյանն է իրականում կառույցը ղեկավարում, որոշում պարտիվատուների չափ ընդհանուր քաղաքական ծրագրի թե դերակատարում։ Մեկ էլ մի բան է, ինչ եք ուզում ասել, հերք եմ կամ ասեմ։ Ինչի՞ ձելնելով են ստեղծել նախապատասխաններ տարած։ Դե իմ անվան դիմաց նշված է 8 նիշը, իր անվան դիմաց նշված է 9 նիշը։ Մարդիկ մտածել են, որ նիշերով կարելի են եզրակացություն անել, որ հավանաբար այդ անձն է ղեկավարը։ Դա հումորով։ Իսկ եթե առանց հումոր ասեմ, որ պետական եկամտների կոմիտեում այսօր իրականացվում է կոլեգիալ հորիզոնական կառավարման համակարգով իրական կառավարում։